Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, գիտեք, Հայաստանը ներմուսման և արտահանման ժամանակ միշտ հատվում է տարիներով այն խնդրի հետ, որ վերին լարսի անցակետը կամ այդ ճանապարհը փակ է, մեքենաների կուտակումներ կան տարբեր կողմերից, և դա այսօր, այս նոր իրավիճակում, երբ պարենային անվտանգությունը նաև դառնում է ամենակարևոր խնդիրներից մեկը յուրաքանչյուր երկրի համար, կարիք ունի, այսպես ասենք, ֆունդամենտալ լուծման, և այդ լուծման համար մենք առաջարկում ենք սուբսիդավորել Փոթի Պորտկավկաս լաստանավային կանոնավոր հաղորդակցությունը շաբաթական երկու անգամ չվածուցակով, որպեսզի կարողանանք որոշ ժամանակի ընթացքում մեր լոգիստիկ վերնափոխադրումների էական մասը տեղափոխել երկաթուղային տրանսպորտային ձևի, որը թույլ կտա առաջինը էապես բարձրացնել պարենային անվտանգությունը և լոգիստիկ հասանելիությունը Հայաստանի, էապես կբարձրացնի Հայաստանի արդյունաբերության մրցունակությունը, ինչպես նաև պարենային անվտանգության համար շատ կարևոր դերակատարություն կունենա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան։ Պետք է նաև արձանագրել, որ լաստանավային կապ հաստատելու առաջին փորձը չէ սա Հայաստանի պատմության, նախորդները միշտ չի, որ հաջող են տեղի ունեցել, հույս ունեմ, որ ի վերջո կստացվի, առանձնահատկությունը հետևյալն է, որ այս պարագայում, իհարկե լաստանավով նաև ավտոմեքենայի հնարավորություն կա, բայց տվյալ դեպքում մենք շեշտը դնում ենք երկաթուղային փոխադրումների վրա, որը կարծում եմ ունի հետևյալ առավելությունը, որ կան շատ արտահանվող ապրանքներ, որոնք իրենց արտահանման ճանապարհին մի քանի անգամ բեռնվում և բեռնաթափվում են, այս պարագայում այդ կարգի ապրանքները կարող են միանգամից շատ երկար երկաթուղային ճանապարհներ սկսել Հայաստանի Հանրապետությունից, և իհարկե կառավարությունը 6 ամիս ժամկետով չէ, մենք սուբսիդավորում կիրականացնենք, հույս ունենալով, որ այդ համակարգը կսկսի աշխատել և ինքը իր ծախսերը փակել, և այս ժամանակաշրջանը կարծում ենք կարևոր է այս որոշումը կայացնելու համար։ Խնդրեմ դիտարկումներ, հարցեր, համեցեք պարոն Միրզյան։ Ճշգրտման համար ուղղակի, պարոն վարչապետ, բեռների դասակարգում տեղի չի ունենում, այսինքն անկախ բեռի տեսակից սուբսիդավորում։ Այո, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում ենք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։